Արդեն մի քանի տարի է, ինչ Կապանի պետական բժշկական քոլեջը ուսումնական գործընթացին զուգահեռ նաև ձեռնարկատիրական գործունեություն է ծավալում, որը նպաստում է նաև քոլեջի ուսանողների գործնական պարապմունքների լիարժեք կազմակերպմանը։ Այսօր քոլեջի տնօրեն Ռոմա Սարգսյանը հանդես եկավ առանձին հայտարարությամբ։ Նոյեմբերի 1-ից քոլեջում գործող դեղատուն կրպակում կգործի ակցիա, դեղորայքի գրեթե բոլոր տեսականին կվաճառվի աննախադեպ ցածր գնով։ Դեղորայքի վաճառքը սույն թվականի նոյեմբերի 1-ից սկսած կատարենք աննախադեպ էժանգներով։ Այսինքն, եթե բոլոր մասնավոր դեղատները 15% գոնե վերադիր ունենում են, երբ որ մեծածախ գներով դեղերը ձերքաբերում, գոնե մինիմում 13-15% վերադիր դրում, որպեսզի շահույթ ունենան, մենք հաշվարկներից մեր ելնելով վերադիր կունենանք 7%, ուղի կեսը, նույնիսկ կեսից պակաս, 15%-ի դեպքում 7% նույնիսկ ստացվում է կեսից պակաս։ Եվ նոյեմբերի 1-ից դեղորայքի գրեթե բոլոր տեսականին մենք կունենանք և այդպիսի աննախադեպ գներով։ Եվ դա կգործի անընդհատ։ Այս երկու ամիսը, նոյեմբեր, դեկտեմբեր, ասենք թե փորձնական մեզ համար վերլուծություններ կկատարենք, ինչ է կատարում դեղ, բայց մեր նախնական հաշվարկներով պետք է որ 7% վերադիրը ապահովի այդ եկամուտները, որպեսզի մենք կարողանանք ընդամենը աշխատողին աշխատավարձ և այլ ծախսերը հոգալ, հոսանք և այլ եւալ։ Մյուսները մենք շահույթ չենք ունենա, բայց կունենանք դեղորայքի վաճառք, դրանից կօգտվեն նաև ժողովուրդը ժանգներով, մենք ունենք սոցիալապես անապահով մասը, որոնք որ այդպիսի դեպքում կարող են շատ ազատ գալ և այս դեղատներից օգտվել։ Այնպես որ մենք հրավիրում ենք Կապանի մեր ազգաբնակչությանը մեկը մյուսին թող հայտնեն, ասեն, որ կա այդպիսի գործունեության ձև, տեսակ, որտեղ որ լինելու են ժանգներ։ Տարածված կարծիք կա, այն ինչն է ժան է, որակյալ չէ։ Սա այդ դեպքը չէ, ասում է Ռոմա Սարգսյանը։ Ի վերջո գործ ունենք մարդու առողջության հետ։ Դա այն պիտի դեղորայքը չլինել որոշ ժամկետ անցնելնի, չգիտեմ, թույլ ֆիրմաների ձեռքբերում, նորից եմ ասում, բոլոր այն ֆիրմաներից, որոնք որ մեր դեղատները ձեռք են բերում, բոլոր այդ ֆիրմաների հետ մենք աշխատում ենք, ունենալու ենք այդ և ժամկետի մեջ որակին, նույն որակով, նույն ֆիրմայի արտադրած դեղորայքն ալնելու։ Ամենևին, որովհետև բացի նրանից, որ մենք այդտեղ ունենք նաև ձեռնարկատիրական գործունեություն, բժշկական քոլեջը նաև պետք է մյուս բոլորի համար լինի օրինակելի այդ տեսակետից, որովհետև մենք ստեղ պատրաստելու ենք մասնագետներ, որոնք որ պետք է աշխատեն իրենց դեղատներով։ Հետևաբար մենք շահագրգռված ենք, որ մեր մասնագետները աշխատեն ամենալավ, ամենափորձված, ամենաճիշտ ձևով, որպեսզի հետագայում կարողանան բոլոր դեղատներում աշխատել։ Դեղատան աշխատողները հմուտ տեղաբաններ են, ովքեր կարող են նաև խորհրդատվական օգնություն ցուցաբերել կարիքավորներին։ Դեղատան աշխատողը դեղաբան է, դեղատանը աշխատելու այդպես այդ պահին առևտուր անելու գործը, ասենք, դրված է կոնկրետ մեկ մարդու վրա, որ նույնպես դեղաբան է, բայց արդեն ի տարբերություն նաև մյուս բոլոր դեղատների, որտեղ որ շատ քիչ են դեղագործները, որպես այդպեսին բակալավր բարձրագույն կրթություն ունեցող դեղագործներ մտնում դուրս գալիս, մեր մոտ արդեն ամենօրյա 3 հոգի բարձրագույն դեղագործություն ուսումնական ավարտած բակալավրական կրթություն, մագիստրական կրթություն ունեցող մասնագետները 3 հոգի անդադ շփում են ունենում դեղ և մեր ուսանողներին և պարապելու իմաստով և նաև հաճախորդներին համապատասխան դեղորայք մատուցելու և մասնագիտական, ասենք թե, կոնսուլտացիան ապահովելու, խորհրդատվություն ապահովելու։ Քանի որ խոսք գնաց մասնագիտությունների մասին, ապա անդրադարձանք նաև քոլեջում այս ուսումնական տարվա ընթացքում գործող մասնագիտություններին։ Բժշկական քոլեջում բոլոր մասնագիտությունների մասով, 8 մասնագիտությունների մասով լիցենզիան թույլտվություն ունենք և անում ենք։ Բժշկական գործ, մանկաբարձական գործ, դեղագործություն, ատամնատեխնիկական գործ, բուժական կոսմետոլոգիա և բուժական մերսում մասնագիտությունները գործում են, բոլորը գործում են։ Բացի բժշկական գործի և մանկաբարձության մասնագիտության, որոնց գործնական և արտադրական պրակտիկաները մենք անցենք կասնում պայմանագրով մեր բժշկական կենտրոնում Կապանի, մյուս բոլոր մասնագիտությունների համար բժշկական քոլեջին կիչ Զեփյուր կենտրոնում ստացված է բոլոր հարմարությունները, առաջի հարկում ստոմատոլոգիական ծառայության, երկրորդ հարկում բուժական կոսմետոլոգիայի դիմահարթարման, իսկ երրորդ հարկում արդեն մարմնամարզության և բուժական մերսման այդ բոլոր և այնտեղ դասերը պարապում են, այնտեղ փորձնական հմտություններ են ստանում։ Լաբորատոր ախտորոշում մասնագիտությունն այդպես էլ չգործեց դիմորդներ չլինելու պատճառով, նշեց քոլեջի տնօրենը։ 2 տարի մենք անընդհատ հայտարարություն արեցինք լաբորատոր ախտորոշում մասնագիտությամբ մասնագետներ պատրաստելու,
Եվ մեզ համար անհասկանալի զավեշտական բաներ այդ մասնագիտությամբ մենք չունեցանք դիմորդներ։ Այն պարագայում, երբ որ բոլոր բժշկական կենտրոնների մարզի հետ պայմանավորվածություն կար, շրջանավարտները ավարտելուց հետո անմիջապես պետք է աշխատանքի ընդունվեին գործող հիվանդանոցներում, հա, պոլիկլինիկաների լաբորատորիաներում, ինչպես նաև այդ լաբորանտների կարիքը կար մեր տարածաշրջանում գործող այս երեք մեծ գործարանները, գիտեք, Ագարակի, Քաջարանի և Կապանի կոմբինատները ունեն իրենց գործից գործող լաբորատորիաները, և նրանք նույնպես ունեին լաբորանտների կարիք մասնագետի, բայց չգիտես ինչու ոչ մի դիմորդ մեկ չկարողացանք կողնորոշել այդ իմաստով, որ գնան այդ մասնագիտության, և այդ մասնագիտության լիցենզիան մենք դադարեցրել ենք։ Իդեպ, այս ուսումնական տարում դիմորդների թիվը պակասել է, տնօրենը մեծ հույսեր է կապում կրթական նորարարությունների հետ։ Այս տարվա դիմորդների քանակը պահպանվել է, չի պակասել, հույս ունենք որեկող տարի կապված կրթության և կրթության մասին օրենքի փոփոխության հետ, երբ որ կրթությունը մեր Հանրապետությունում 2017 թվականից դառնում է պարտադիր 12-ամյակ կրթություն, կամ հիմնական կնթրությամբ կրթությունը չի վերջանալու, այսինքն 9-րդ դասանից, երբ որ դուրս են գալիս, որևէ տեղ չպետք է սովորեն, կարային չսովորեն, այլևս չի լինի այդպիսի բան, 9-րդ դասանից շրջանավարտերը կամ պետք է շարունակեն կրթությունը ավագ դպրոցում, կամ պետք է շարունակեն կրթությունը որևէ քոլեջում, պետական քոլեջներում։ Այդ դեպքում մենք հույս ունենք, որ մեր տարածաշրջանում գործող քոլեջներում մենք ունենք 9-րդ դասանից շրջանավարտների դիմումներ։ Ավարտելուց հետո աշխատանք գտնելու խնդիրը միշտ և ամենտեղ շարունակում է առաջնային լինել մասնագիտության ընտրության հարցում։ Տեղավորվելու չափով, ասենք թե, ոնց որ համամասնությունը ինքնուրույն կարգավորման կարծես թե խնդիր է առաջանում, այդ իմաստով պրոբլեմ ունենք մանկապարտեզական գործ մասնագիտության մասում, որտեղ որ դիմորդների քանակը քիչ է, շատ հավանական է, որ եկող տարի մենք կարող ենք քննարկենք, որ մանկապարտեզական գործ մասնագիտությամբ այլևս դիմորդներ ընտրելություն չկատարենք, որովհետև տվյալ բաժնում 2-3 սովորելով, 2-3 հոգի սովորելով մեկ կուրսում, մեր հաշվարկներով մեկ ուսանող իրա մենք կատարում ենք արդեն 630 000 դրամի ծախս, մեկ տարվա մեջ, մեկ ուսանողի վրա, երբ որ դա աբսուրդ է, և մենք այդպիսի գումարներ ոչ պետությունից ենք ստանում, ասենք պետ պատվերով ուսուցման, ոչ էլ որևէ մեկը կարող ավճարել, 630 000 այսօր ինստիտուտներ կա, 400 000-ով է կրթություն ընդնում, և այդ իմաստով հավանական է, որ այդ մասնագիտությունը եկող տարի կնայինք, կարող վերանայինք այդ մասնագիտությունը, մյուսները համընկնում են իրարի որոշակի բանով, և առաջի կուրսը կարող են միասին անցնել, ասենք բուժական մերսում բուժական կոսմետոլոգիա հետ, իրարի համապատասխանում են, որ գնում են դեղագործության, մանկաբարության և քույրական գործ մասնագիտության առաջի կուրսերը որոշակի առարկաներ միասին են անցնում։ Հաստատությունում այսօր 150 ուսանող է սովորում, մեծ մասը պետական պատվերով։ Մենք ունենք 150 ուսանող այս պահին ամբողջ քոլեջում, որից 118-ը արդեն անվճար համակարգում սովորողներն են պետ պատվերով, ու միտումը գնում է դեպի, կարծես թե, ինչպես ասենք, օրինակ հիմա քոլեջ ունենք, մենք բոլորը 99% սովորում են պետ պատվերով, ասենք արվեստի քոլեջում կամ տարածաշրջանային քոլեջի որոշակի, ճարտարագիտական քոլեջի որոշակի մասնակցությունում արդեն քանի տարիներ անդադ սովորում են անվճար հիմունքները, ես շատ քիչ տեղերը, որ վճարով են սովորում, հավանական է մեր մոդել է, դա տենդենսը կպահպանում։ Քոլեջի հիմնական խնդիրն այսօր ֆինանսավորման պակասն է, ասում է Ռոմա Սարգսյանը։ Պետությունը քիչ չի վարձատրում մեկ ուսանողի համար, մեկ ուսանողի համար այսօրվա դրությամբ մենք ունենք պայմանագիր, և կրթության և գիտության նախարարությունը մեկ ուսանողի համար մեր քոլեջին տրամադրում է 323,000 դրամ մեկ տարվա համար, սա լուրջ գումար է մեկ ուսանող, երբ որ մենք մեր ուսանողներից վճարովի հիմունքներով ամենաշատը, ասենք, պահանջում ենք ստոմատոլոգիական, ատամնատեխնիկական գործ մասնագիտությամբ սովորողներից, ուսանողներից 220-230,000 դրամ, եթե մենք 320,000 պահանջենք, ասենք, որ իրական ծախսեր այդպիսին է, նրանք չեն կարող վճարել, որովհետև նաև կա վճարունակության այսպիսի խնդիր, խնդիրը այստեղ գնում է վճարունակության և դիմորդների քանակի։ Մենք, եթե տվյալ լաբորատորիան և մասնագետը գործում են 10-ից 20 հոգու համար, այն մինիմալ գործող քանակի ֆինանսները մենք ունենք, որպեսզի աշխատավարձանք և լաբորատորիան ենթադրենք աշխատի, հոսանք ունենանք այս մեկը մեկ, դրանից ավել ամեն մի դիմորդը արդեն կբերի նորարարության, ճիշտ է, գումարները կգա,
բայց եկել հասել այնպեսի աշխան, որ կարծես թե դրանից չի ավելանում, որ արդեն պետք է գա այն պահը, երբ որ մի քիչ եկամուտներ պետք է լինի, այդ եկամուտների հաշվին մենք նոր լաբորատորիաներ, նոր գործիքներ, մասնագետներ վերապատրաստում եւ այլ եւ այլ ասում ենք ունենանք, եկել ենք կանգնել ենք այս իրավիճակին, որը որ գտնում ժամանակավոր երևույթ է, մեր նաեւ կապված է տնտեսության զարգացման տեմպերի հետ, գնում ենք նոր քաղաքականություն կա, տնտեսական նոր քաղաքականությունը, նոր կառավարության ծրագիր շուտով կգործի, այս ամեն ինչ իրա մեծ հույս ունենք մենք, որ կգա մի իրավիճակ, որ կգնա տեմպերի լավացում։ Այդ ընթացքում ճիշտ ասած ես այս պահանել ուզում եմ օգտագործեմ, դիմել մեր տարածաշրջանի գործող այս կոմբինատներին, որոնք որ անդադ կարծես թե նրանց հաշվին այս քաղաքը եղել։ Եղել է կոմբինատ, հետո Կապան քաղաք, կոմբինատ, հետո Քաջարան քաղաք, այսպես աղել, և մնացած բոլոր ծառայությունները կարծես թե մշտապես հայր ծնողի նման այս կոմբինատները իրանց ձեռքը պահել են բոլոր հիմնարկ ձեռնարկությունների վրա, և հիմա դրա կարիքը նույնպես կա։ Ճիշտ է, ասենք մենք կրթության և գիտության նախարարության քոլեջ ենք, ճիշտ է, ասենք մեր ֆինանսավորում, մեր գործունեությունը, մեր հաշվետվությունը և այլ կատարում է կրթության գիտության նախարարությունը, բայց հո մենք մասնագետները պատրաստում ենք տվյալ տարածաշրջանի համար, մեր մոտ աշխատողները տվյալ տարածաշրջանի բնակիչներն են, նրանց ընտանիքների մի մաս աշխատում է, ասենք թե այդ կոմբինատում և այլ, և կրկին անգամ եմ հորդորում ես ղեկավարությանը, տարիների վեր հրաշալի վերաբերմունք ենք մենք տեսել այդ ձեռնարկություններից, գոնե այս քոլեջներին, երեք պետական քոլեջ ունենք այսօր Կապանում, քաղցր աչքով նայեն, ամենքին ես ասել եմ, ամեն տարի 10 միլիոն դրամի կարգի եթե հատկացում տան, այդ քոլեջները 10 միլիոն դրամից համոզված եմ, մինիմալը 6 միլիոն դրամը կուղորդեն հետագա լաբորատորիաների, գործիքների, ուսուցման նոր մեթոդների, կիրառման և այլը, որ մակարդակը կբարձրացնի, որակը կբարձրացնի, անհրաժեշտությունը կա դրա և այլ, այդ մասնագետը կարողանա ինտեգրվել։ Այսօր եթե մի քիչ առաջ, մի քանի տարիներ առաջ փակ էինք ամեն ինչով, հիմա փակ չենք։ Այս մասնագետը կարող է 6 ամիս վեր կենա գնա Մոսկվա, կարող է 6 ամիս գնա Եվրոպա, չգիտեմ որտեղ և այլ, և ինքը պետք է կարողանա այնտեղ ինտեգրվել։ Ինչ չի, որ պիտի անպայման գնալ ասել 10 տարի ապրել և Մոսկվային, որ աշխատեմ, կարող է գնալ և 3 ամիս աշխատանք պատրել, 3 ամիս աշխատել, թողել հետ գալ։ Նրա համար մենք պետք է այդպիսի մասնագետներ կարողանանք պատրաստել։ Իսկ դա անելու համար մեզ այդ պահանա եկել, մենք կարծես թե սենց պահում ենք և մասնագետներին, և շենքը, և շինությունը, և ես ամեն ինչ սենց կապիտալի նման պահված ամեն ինչը, առաջ խաղացման տեմպերի համար մեզ մի քիչ պետք է օգնություն ցույց տրվի, աջակցություն պետք է ունենանք, և կարծում եմ ուսումնական պրոցեսի, տվյալ տարածաշրջանի մարդկանց մասնագիտական ունակությունները խորացնելուց լավ ներդրում չկա, որովհետև դա իր բարիքները հետո բերելու է։ Ուսումնական հաստատությունների խնդիրները գրեթե բոլորի համար նույնն են։ Ուստի Ռոմա Սարգսյանը լավատես է և վստահ, որ առաջիկայում դրանք դրական լուծում կստանան։